Արտահերթ նստաշրջան գումարելու անհրաժեշտությունը պայմանավորված է այն հանգամանքով, որ ազգային ժողովի հերթական նստաշրջանը ավարտվել է հունիսի 16-ին, իսկ հաջորդ նստաշրջանը մեկնարկելու է սեպտեմբեր ամսվանից։ Հունիսի 16-ին հերթական նստաշրջանի ավարտից հետո ազգային ժողով ներկայացված օրենսդրական նախաձեռնությունները ընթացակարգի համաձայն կարող են ազգային ժողովում քննարկվել սեպտեմբերից գումարվող հերթական նիստերի ընթացքում։ Արտահերթ նստաշրջան նախաձեռնելու անհրաժեշտությունը պայմանավորված է այն հանգամանքով, որ այս պահին առկա են օրենսդրական նախաձեռնություններ, որոնց քննարկումը նպատակահարմար է կազմակերպել մինչև սեպտեմբեր ամսվա հերթական նիստերի մեկնարկը։ Հարգաժան գործընկերներ, այսօրվա ուրեմն ցանկից ներկայացնեմ օրենսդրական նախաձեռնությունների հրատապության հիմնավորումները։ Առաջին հարցով ներկայացվում է պետական գույքի մասնավորեցման 2017-20 թվականների ծրագրի մասին օրենքում լրացում և փոփոխություն կատարելու մասին օրենքը։ Սույն օրենքով առաջարկում է որոշ բժշկական կենտրոնների մասնավորեցման նպատակային նշանակությունը հանել և թույլ տալ դրան սեփականաշնորհումը այլ ուղղություններով գործնություն իրականացնելու նաև նպատակով։ Դեղերի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքով առաջարկվում է կանոնակարգել հումանիտար օգնությամբ ստացվող դեղերի հաշվառման, բաշխման, պլանավորման կարգերը։ Երրորդ հարցով բնակչության բժշկական օգնության և սպասարկման մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքով առաջարկվում է կանոնակարգել Հայաստանի Հանրապետությունում ռեֆերենս լաբորատորիաների ամբողջ ուրեմն գործունեությունը և հնարավորություն ընձեռել ավելի բարդ և վիճարկելի հարցերի պարագայում ունենալ համապատասխան մարմիններ, որոնք կարող են որոշումներ կայացնել։ Չորրորդ հարցով ներկայացում է բնակչության բժշկական օգնության և սպասարկման մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքը, որով առաջարկվում է բժշկական արտադրատեսակների գրանցման գործընթացը համապատասխանեցնել ԵԱՏՄ մեր պարտավորություններին և ստեղծել համապարփակ և հարմոնիկ դաշտ մեր արտադրողների համար Հայաստանում գրանցումներ իրականացնելու համար։ Վեցերորդ հարցի թանկարժեք մետաղների մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի և հարակից օրենքների նախագծերի փաթեթի վերաբերյալ նշեմ, որ օրենքի ընդունումը թույլ կտա տրամաբանական հանգուցալուծմանը հասցնել ֆինանսների նախարարությունում ներկայումս իրականացվող կառուցվածքային փոփոխությունները։ Հայաստանի Հանրապետության ջրային օրենսգրքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը և հարակից օրենքների նախագծերի փաթեթը ուրեմն հնարավորություն կընձեռի 2021-26 թվականների գործնեության միջոցառումների ծրագրից բխող կատարման համար անհրաժեշտ ժամկետների պահպանմամբ իրականացնել որոշակի փոփոխություններ։ Խաղաղ նպատակներով տիեզերական տարածության հետազոտման և օգտագործման ոլորտում անկախ պետությունների համագործակցության մասնակից պետությունների համատեղ գործնեության իրականացման մասին համաձայնագիրը, բավարարացնելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը, նախագծի հիմնական նպատակն է տիեզերական հարցերով միջպետական խորհրդի լիիրավ անդամ դառնալը և հաշվի առնելով այն հանգամանքը, որ մինչ օրս Հայաստանի Հանրապետությունը խորհրդում ունի միայն դիտորդի կարգավիճակ, ինչի հետևանքով երկիրն իրավունք չունի մասնակցելու քվեարկություններին կամ ծանրակշիռ ձայն ունենալու խորհրդի նիստերի շրջանակում նորոշումներ կայացնելու։ Մի շարք նախագծերի վերաբերյալ նշեմ, սահմանադրության փոփոխությունների արդյունքում ամրագրվել է, որ սահմանադրության և օրենքների հիման վրա և դրանց իրականացումն ապահովելու նպատակով սահմանադրությամբ նախատեսված մարմինները կարող են միայն օրենքով լիազորվել ընդունելու ենթաօրենսդրական նորմատիվ իրավական ակտեր։ Վերագրոր հիման վրա վեր են հանվել կառավարության մի շարք որոշումներ, որոնց լիազորող նորմերը բացակայում են և ըստ այդմ սննդամթերքի անվտանգության մասին օրենքում լրացումներ կատարելու մասին և հարակից օրենքների նախագծերի փաթեթով առաջարկվում է Տիկին Ավանեսյան, մենք բանն ենք քննարկում 24 ժամյա ռեժիմը, հա ավարտեք, որովհետև ժամանակն էլ ավարտվել է։ Հարգելի գործընկերներ, ուրեմն գործընկերները մանրամասն կներկայացնեն առաջարկվող նախագծերը և խնդրում ենք, որ նախագծերի վերաբերյալ գրավոր առաջարկները և գլխադասային հանձնաժողովի եզրակացությունը ներկայացնելու համար առաջարկում ենք սահմանել երեքական ժամ։